Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ճանչնանք Արևմտյան Հայաստանը։ Շուգուլի գիրճ։ Սեպտեմբերի 9-ին Արցախի եւ Հայաստանի ԳԱԲ-ը՝ ըդի իրականացվի նոր ճանապարով՝ Բերդածորի յենթաշրջանի դարածքով։ Ներքին Գործոց նախարարություն։ Արցախի հանրապետության բրնի դեղահանված քաղաքացիներու հասարակական գազագերբություններու հայտարարություն։ 1920 թվականնի Աzkery ու աշնակցության հadouք հանցնաժողովի քարտեսը, որ Նախիջևանը եւ Լեռնային Ղարաբաղը ջանցծեցան Հայաստանի Հանրապետության մաս։ Հայ վարբետներու խարբերտի մեջ կառուցած Վարարանի գրագը 94 տարի է ի վեր չի մարի։ Ֆրանկֆորտից ցուսածրություններն Մեգուն Ուրարդուն ներգայացված է Որբես Ադրբեջան, ահազանգ։ Հույն հնագետներու միությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ին գոչկուղ է պաշտպանելու Գոստանդնու Բոլսո Սուրբ Սոֆիայի դաճառը։ Արեմտյան Հայաստանի Սեփաստիա նահանգի Գյուրին Խավարին մեջ գտնվող Շուգուլի գիրճը թագնված դրախտ է, որը գկ հրավ է բնության սիրահարները։ Իր առանց նահադուկ բնական գառուցվածքով ծարփերող գիրճը գհիացնե բնության սիրահարները ոչ միայն բարձր ճայերով, այլև անոնց մեջ են փխող մակուր ճուրով եւ ճայերեն թափող փոքրիկ ճրվեժներով։ Այստեղ գբնագին բազմաթիվ վայրի դրճուններ։ Փնուճյան սիրահարները իրենց հանկստյան օրերուն հաջող գայցել են այստեղ վայելելու փնունը զսփոցնելու եւ սառնորակ ջուրերուն մեծ զովանալու համար փնուն այս գլուխ գորձոցը արևմտյան հայաստանի ըսփոսաշրջային այցե քարտերեն մեկն է որ հadouկ պահպանման գարիք ունի արցախը հայաստանի գաբող միջպედაգան մայրուղի ֆերսորի ջանաբարով երթեվեցությունը পিডի կորձե մինչև սույն թվականի օգոստոսի 31-ը ներառյալ Այս լուրը դեղեկացնե Արցախի Հանրապետության ներքին ղորձոց նախարարությունը։ Քաղաքացիներու անվտանգ տեղաշարժն այս ընթացքին՝ পিডի աբահովեն ռուս խաղաղապահները։ Օգոստոսի 31-ին՝ Հայաստանի Հանրապետության հետ գաբը՝ পিডի իրականացվին նոր միջանցքով հարավային ուղությամբ Բերդաձորի յենթաշրջանի դարածկով, որուն մասին ներքին ղորձոց նախարարությունը পিডի դրամատրե հստակ եւ մանրամասն աջակցություն։ Հաշվի առնելով քաղաքացիներու մդահոկությունը, ներքին ցորձոց նախարարությունը օրական 2 անգամ Գեսորին և Երեգոյան՝ ԲԴ-ի հրաբարագե Փերծորի ցորձող միջանցքին մասին դعم դեղեկատվություն։ Նշված է հայդարարության մեջ։ Արևմտյան Հայաստանը գրգին իր անհամացայնությունը գահൈտնի այս միջանցկային դրամափանության նշելով, որ հայկական փնիկ տարածքները, որոնք բռնազավտված են Ադրբեջանի կողմէ, պետք է azadakrel եւ ոչ մեկ բարակայի ըստորակրել այլ նվաստացուցիչ պայմանագիր եւս։ Արցախի հանրապետության բռնի դեղահանված քաղաքացիներու հասարակական գազագերբություններու հայդարարությունը Մենք Ադրբեջանի եւ Թուրքիո զինված ուժերու գողմե մեր փնացական վայրերու բռնազավթման հետեւանքով բռնի դեղահանված եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության այլ շրջաններու մեջ աբաստան կդած փնագիճներս գողջունենք Ամերիկացի նոր համանախակա Ֆիլիփ Ռիքերի նշանակումը եւ ՀՀ Մինսկի խումբի աշխատանքի վերսկսումը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ահապեկչական վարձկաներու գիրարմամբ Թուրքիո, Ռուսիա եւ Ադրբեջանի գողմես սանցա զերծած ճշնամանքին հետեվանքով մենք Արցախի Հանրապետության փնայգիչներս Գորսնցուցինկ Մերդուները Ունեցվածկը, բատմագան եւ հոգեվոր արժեքները եւ մեր հարազատներու շիրիմները աիցելելու հնարավորությունը Ուսումենք, որ ՀՀ-ի Մինսկի խումբը՝ ԲԻ Շարունակège իր աշխատանքը, հաշվի առնելով Արցախի Հանրապետության փնացի ներուգարձիքը, այն է՝ մեր օրինական ինքնորոշման իրավունքը, որ արդահայտված է մեր գողմե 1988 թվականին և հաստատված այդ իրավունքի իրականացման համար մեր 32 դարվապայքարով։ Հերային քտրագանության քաղաքականությունը, հայադիացությունը եւ ադրբեյջանի ներգայիս քաղաքականությունը ուղղված Արցախի հանրապետության դարածկը հայերեն ցեղային զտման, խաղաղ բնակչության դաշան ըստանությունները, խաղաղ բնակչության թեմ, Զենքի արխիվված տեսակներ ու գիրարումը եւ լաչինի մարդասիրական միջանցքի կրավման եւ Պերսոր քաղաքի Աղավնո եւ ներքին սուս քյուղերու փնագիճներու բռնի դեղահանման հետ կապված վերջին իրադարձությունները ԳՎԳ-ն այն մասին, որ Արցախի հանրապետության փնագիճները გენսափան օրենք չեն գտնարկոյադվել Ադրբեջանի հովանավորության տակ։ Նույնին մասին գզգուշացնե նաեւ Լեմգինի ցեղասպանության գանխարկելման հիմնարկը, որ երկրորդ նախագուշացումը ուղղարկadze Ադրբեջանի։ Մենք հույսով կսպասենք Արցախի Հանրապետության հիմնախնդիրի արթարացի երկարաժամկետ լուծումը միջազգային համացայնակիրներու հիման վրա անոր փնագիճներու իրավունքներու ապաշտպանության ձիրին մեջ։ 1920 թվականի փետրվարին Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները որոշելու համար ստեղծված ազգերու տաշնակցության հադուկ հանձնաժողովը գայացուց իր վերջնական որոշումը եւ այն հստակ է կարտեսի վրա։ Նախիջևանի ժամանակագից ինքնավարության դարածքը Լեռնային Ղարաբաղի հարագից շրջանները, ինչպիսիք են ժամանակագից Խաշաթաղը, Քարվաջարը, Շահումյանը, Ղարհադը, Դերդերը, Քեդապաղը Շամխորի լեռնային մեկ մասը, աղդամի շրջանները, որոնք այսօր աբորինի գերբով գվերահսկվին Ադրբեջանի գողմե եւ ունին 20000 քարագուսի կիլոմետր ընդանուր տարածք, աշկերո տաշնակցության հադուկ հանցնա ժողովի որոշմամբ ջանջծված են Հայաստանի Հանրապետության մաս։ Այս տարածքերուն մեջ 1920 թվականին Գաբրել 450000 մարդ, որմե 320000-ը 72% հայեր էին։ 40000-ը 8%-ը քյուրդեր, 90000-ը 20%-ը թուրքեր։ Այս հողերը գравեցին խորհրդային ուժերը, որոնք այդ հողերը փոխանցեցին խորհրդային Ադրբեջանի Հանրապետության։ Խորհրդային իշխանության դարիներուն եւ անգեյետկ այս հողերուն մեջ իրականացված են ցեղային զդումներ։ Այս պիսով 2020 թվականի դրությամբ այս հողերուն մեջ արդեն Գաբրել 650000 մարդ, որմե 500000-ը 67%-ը турքեր, 150000-ը 33%-ը հայեր։ Եվ հագարակ այս բոլորին 30 դարվակ հարոսչության հետևանքով ադրբեջանցիները հաճողեցան համոզել ողջ աշխարհին, որ իրենք ունին 1 միլիոն փախստականներ, նշված ծառածքներ են, եւ որ անոնք ադրբեջանի անվիճելի ծառածքներն են, իսկ Մեր դիվանագիտությունը այդ մեգը չկցրծավ իրականացնել, գամ ցեւովը հաղաստել։ Արևմտյան Հայաստանը ադրբեջանական կորձողություններուն գհաղաստեց իրավապանական եղանակով։ Այս զարգացումները, որոնց այսօր որ գթիմ է այդ երգիրը, գուսումնասիր է մարտու իրավունքներով ยุโรպական դադարանը եւ Շուդով բիդիը ըստանա իր հստակ արྩականքը։ Արևմտյան Հայաստանի խարբերտ քաղաքից Զածկած Շուգային մեջ գտնվող առաջին փուր խանութը աշատրություն գհավիրե իր յուրահատուկ կառուցվածքով։ Փուրը գարուցված է հայ վարպետներու գողմե 1928 թվականին։ Արդակին մասը բահբանած է ժամանակի հետքերը, իսկ ներքին հատվածը 1999 թվականին սալիկաբադվելու բաճարով գորսնցուցած է պատմական թիմաքիզը։ Փուրխանութին մեջ, որ խարբերտի պատմական վայրերեն մեգուն, ծածկած շուգային մեջ, առաջին խանութն է 94 տարի շարունակ սովորական հաց, ինչպես նաև քաղաքի ազգային գերագուր համարվող ավանդական գարակով ու բանիրով հացադեսակ կթխեն։ Այստեղ հացը գտողվի փածարաբես գաղնի աձուխի գрақով։ Արդատրանքը դեղացի սպարողին մադաղարարվել է zat, գարակվի երկրի дарբեր քաղաքներ։ Թուրքերը ամեն գերբով գործեն քողարգել արևմտյան Հայաստանի մեջ հայերու բնիկության հետքերը, սակայն բاطմությունը չի ըլկած հայերը, եւ дарբեր թրվակներ կամ աբացույցներ իհայտ կուքան, որոնք կփաստեն հայերու բնիկը լալա։ Օկտադե շուշի Թումանյան գահազանկ։ Ֆրանկֆորտի ցուցածրություններն Մեգուն ուրարդուն ներգայացված է որպես Ադրբեջան։ Գագընկալեն փորձարու բատմապաններու իրավապաններու աճակցությունը, որ փաստարգված փողոքարգենք եւ վերագանքնենք պատմական արթարությունը։ Գրնանք փողոքարգել Ֆրանկֆորտի մեջ կորձող Հեսենի հայ մշակութային միության անունով։ Ովքեր ունին նմանատիպ պայքարի փորձ, կը խնդրեմ Վորգիսվիկ։ Ինչ քայլերու պետք է թիմել, ինչ է ասկսիլ։ Արևմտյան Հայաստանը գահորթորե Բատկան մարմիններուն զբաղիլ այս <> զարարությամբ, քանի որ անբաժելիության մտնոլորտը Ադրբեջանի համար նոր սուդեր հորինելու եւ հայկական նիրենսը ներգայացնելու նոր քաղաքարներ գрна առաջացնել։ Պետք է այս մեգը որպես խայծ օգտակorձել եւ մերգացնել Ադրբեջանի բրնաբեդական եւ գերծ քաղաքական օրագարկը։ Քույն հնագետներու միությունը փած նամակ հրաբարագած է գոչ ուղելով ՅՈՒՆԵՍԿՕ-ի քլխավոր դնորեն Օդրի Ազուլեին վճռական միջամդություն ցուսափերել Գոստանդնու Բոլսոս Սուրբ Սոֆիայի դաջարը ճաշտանելու համար գհայտնե արտնիուզը աշխարի կարևորագույն գրոնական եւ մշակութային վայրերեն մեկը Սուրբ Սոֆիան 1985 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարային ժառանգության գารույց դարձած էր այն իսկ զբան է որբես եգեղեցի գารույցված էր Սագան 2020 թվականին Թուրքիո Կառավարությունը խիստ վիճահարույց որոշում կայացուց այն մզգիտի վերաձելով ըստ հույն հնագետներու միության ֆյզանտական տարաշրջանի դաջը դարիներու ընթացքին վնասման եւ վանդալիզմի ենթարկված է Նամագին մեջ հույն հնագետներու միությունը խնդրած է ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որոնց պաշտպանության դակը գտնվի գարույցը, վճռական օրեն միջամդություն ցուցաբերել ներգա իրավիճակը փոխելու համար, բանը որ միայն վտանգներ կը ստեղծէ Սուրբ Սոֆիայի համար։ Հույն հնագետներու միությունը գարույցի ներգա ղարավարումը ավերիջ անվանած է։ Սուրբ Սոֆիա, մինչև 1453 թվականը, որբես աշխարի ամենամեծ քրիստոնեական դաջար ցարայած է։ Այդ ժամանակ կոստանդունբոլիսը ղարաված էր Օսմանյան գայսրության գոհմե, իսկ Սուրբ Սոֆիան մզգիթի վերածված։ Այնուհետև 1935 թվականին Մուստաֆա Քեմալ Աթաթուրք այն թանկարանի վերածած էր։ Այժմ միասին ունկնդրենք հայ ժողովրդական Դալդալա եւ Սաջմե բարեգանակները։ սկաններ Այս մեր այսօրվան լրահոսը ոչ նոր հանդիպում մնացեք բարի